Երեկոյան հակառակորդը կրկին մոտ 18-19:00-ի սահմաններից սկսել է ակտիվ կրակոցներ, հատկապես Տավուշի հատվածում, ՀՀ սահմանի ողջ երկայնքով, հյուսիս-հյուսիս-արևելյան։ Կրակոցները շարունակվել են, ինտենսիվ խախտումները շարունակվել են, մինչև ուշ գիշեր կրակել են տարբեր տրամաչափի հրաձգային զենքերից մեծ տրամաչափի գնդացիրներ, դիպուկահարներ, ինչպես նաև 60 և 82 մմ-անոց ագանանետեր, պետք է ասել, որ ագանանետերի արկերը բավականին մեծ քանակ են կազմում։ Ինչպես գիտեք, երկու քաղաքացիականներ են վիրավորվել։ Ես իրենց մասին տվյալներ ասելու ցավոք իրավասություն չունեմ, իրենց վիճակի մասին պետք է առանձին կամ ԱԻՆ-ից կամ առողջապահությունից կամ տեղական ինքնակառավարման մարմիններից ճշտել։ Ցավոք նաև ունեցել ենք զո զինծառայողի։ Նույն հատվածում հյուսիսարևելյան զոհվել է պայմանագրային զինծառայող Դևոյան Հայկ Կարլենի, 1975 թվականին ծնված։ Հակառակորդը լրել է միայն մեր պատասխանից հետո, ինչ տեղի ունեցել անմիջապես, որ մենք գյուղերի հատվածում եւ այլն կան որոշակի վնասներ եւ այլն, ես մեկնաբանել չեմ կարող։ Իրավիճակը վերահսկելի է, հակառակորդի կրակը լրացվել է։ Պետք է ասեմ նաև, որ ոչ կոնկրետ զուտ երեկվա հետևանքով նախորդ երկու օրվա լարվածություն ընթացքում հակառակորդը ևս կորուստներ է ունեցել, ինչը նաև բացահայտ իրենց մամուլում կա, զինծառայողների զո, վիրավորներ, ծանր վիրավորներ նաև։ Ընդհանուր լարվածության դրդա պատճառների մասին ես ասել եմ, նորից կգնում եմ, խոսել չեմ կարող, շատ բազում պատճառներ ունի։ Այսքանը ընդհանուր օպերատիվ իրավիճակից։ Արցախի մասով Արցախը առանձին հաղորդագրությունները տալիս է, ես գերադասում եմ չմեկնաբանել։ Եթե այս մասով հարցեր կա, պատասխանեմ, հետո անցնեմ զորավարժությանը։ Հարգենք։ Ես առաջիկա հասկացա։ Ձեր հարցին կանրադառնամ, իմ ելույթի երկրորդ մասում ինքս ինքան այդ մասին կխոսեմ, մենակ ոչ ձեր ասած օրինակով, էլի դեպքեր կա։ Իսկ այն, որ ուղապետերի իրավանգատված, որպես որևից ինֆորմացիա չտրամադրեն լրատվամիջոցներին, ձանքում էին, որ իմանանք ինչպես է իրավիճակը, լացելով ուղապետերը նշում են մեսեջներություն, ես ենց առավոտաբան նվարդում, որ տարբեր ուղապետեր ասում են, որ իրենք չեն կարող ինֆորմացիա տրամադրել, սակայն միայն կարող են ասել, որ շատ վատ իրավիճակ ունեն։ Բարի, եթե կպատասխանեմ հեսա։ Լավ, բարի։ Ուրիշ հարցեր լսում եմ։ Բազմիցս այդ առիթով դուք հարցրել եք, մենք նույն պատասխան ենք միշտ տվել, որ հայկական զինված ուժերը լիովին վերահսկում են և ի վիճակի են հակառակորդի ոտնձգությունների պատասխանելու, ինչպես նաև նման տվյալ հարցը քաղաքական հարթության մեջ ունի համապատասխան ընթացակարգ, և դա որոշում է Գերագույն Գլխավոր Հրամանատարի կողմից համապատասխան խորհրդի նիստով և այլն և այլն։ Մենք այս պահին այդ դրա անհրաժեշտությունը չենք տեսնում։ Մարտական գործողությունները այս կամ այն կերպ, ինչպես գիտեք, ընթանում են պարբերական լարվածությամբ, բայց լայնածավալ գործողությունների մասին դեռ վաղ է խոսելը։ Բացառել ընդհանրապես հնարավոր չի տվյալ դեպքում որևէ բան բացառել, բայց հստակ նախանշաններ լայնածավալ մարտական գործողությունների չկան։ Եթե այս մասով հասարակ չէ, ես գերադասում եմ ընդհանրապես դրդապատճառներից չխոսել, դա շատ քաղաքական գնահատականներ է պարունակում, բայց բացառել, որ զորավարությունները կապ չունեն, չեմ կարող, զորավարությունները իրենց հերթին որոշակի գործոն են միգուցե,
Բայց ինչպես նշել են մեր ռազմաքաղական ղեկավարությունը, պաշտպանության նախարարը, այլ պաշտարաշչյան պաշտոնյաներ, դա կապել մեկ գործոնի հետ այնքան էլ ճիշտ չէ։ Ադրբեջանում, ինչպես գիտեք, շատ ծանր տնտեսական վիճակ է։ Երեք չէ առաջին օրը Ալիևը արտահերտ նիստ է գումարել եւ բազում խնդիրներ ունեն։ Այնպես որ մի պատճառ չեմ տեսնում, բազում պատճառներ կարող են լինել։ Եթե հարցեր չկա, ահա, ուսում եմ։ Այդ հարցը բեր ես սենց կամերայի դեմ չպատասխանեմ, հա։ Դա, եթե ուրիշ հարցեր չկա, կա։ Լսում եմ։ Անցնեմ զորավարություններին։ Նախ եւ առաջ նշեմ, որ ինչպես իմ թիգունքում գրված է, շանթ 2015 ռազմավարական, ուրեմն զորավարությունները, պլանային զորավարություններ են, որոնք իրենց մեջ պարունակում են պետության գրեթե բոլոր համապատասխան կառույցների ներդաշնակ համաչափ աշխատանքը պատերազմական գործողությունների ժամանակ։ Այս սցենարի դուք առաջիկայում կտեսնեք համապատասխան կառույցների աշխատանքը, որոշ բաներ կլուսաբանվեն եւ անհատական ծրագրեր եւս մարզերում, Երևանում, զորամասերում համընդհանուր աշխատանք։ Զորավարության համար ձեզ տրամադրվելու է այս սրահը որպես լրատվական կենտրոն։ Մենք այսօր ձեզ հրավիրել ենք նախ ծանոթացնելու գործընթացին, ինչպես սահմանային լարվածության մասին խոսելու, այնպես էլ զորավարության մանրամասների։ Այստեղից եք աշխատելու, ինչպես ես արդեն նշեցի, լրատվամիջոցները, որոնք ունեն մի քանի աշխատանքային խմբեր եւ արդեն գիտեն սցենարը մոտավորապես ինչպիսին է, ուրեմն իրենք մի քանի խմբերով են աշխատելու։ Այսինքն կառավարության նիստ, անվտանգության խորհրդի նիստ, այդ գործընթացները եւ մարզերում տեղի ունեցող միջոցառումներին առանձին լուսաբանման համար ձեզ հրավեր է տրված։ Եթե դուք ունեք այդ խմբերը, կուղարկեք այնտեղ լուսաբանման, եթե չէ, մենք կաշխատենք ձեզ տրամադրել։ Իսկ այդ բոլորը գրաֆիկական եւ ուրեմն հեշտական առումով մենք այստեղից կհաղորդենք տեղի ունեցավ այս միջոցառումը կամ այն միջոցառումը։ Օգտվելով այդ առիթից նշեմ, որ դեռ Երևանից շրջանառվող այդ լուրերը տարհանման ձեր հարցին են պատասխանում։ Դրանք զորավարության շրջանակներում են։ Տավուշի մարզում կազմավորվելու է համապատասխան, ուրեմն մեծ բազա, ուսումնական բազա։ Այդ զորավարության շրջանակներում տեղադրվելու են մի քանի 100 մահճակալներ, ուրեմն առանձին, այսպես ասած, տարհանման տեղեր են պատրաստվելու որպես սցենարով, ըստ զորավարության սցենարի, եթե պատերազմը ինչպես են, ասենք, մարդկանց տարհանում։ Այս ինֆորմացիան հավանաբար մենք այդպես էլ պատկերացնում ենք, հասել է որոշակի լրատվամիջոցների եւ դարձել է, որ այս պահին իբր, չգիտեմ, խուճապ կա, տարհանում կա եւ այլն, նման խնդիր չկա։ Եւ Տավուշում, եւ այլ տեղերում, ես հիմա փակագծերը չեմ բացի, հաղորդագրությունից դուք կիմանաք, ուղղակի որ Տավուշում 3 կրակոցներ է եղել, դա արդեն համընկել է։ Այլ տեղերում եւս պատրաստվում են ժամանակավոր, այսպես ասած, ուրեմն տարհանման վայրեր, համապատասխան հանգստյան տներում, ճամբարներում, այդպիսի տեղեր են պատրաստվելու, որոնք ըստ պատերազմի պետք է լինեն։ Նույնը վերաբերվում է գյուղապետերի հաղորդագրություններին։ Պատերազմական դրության ժամանակ, ես այսօր առավոտյանը հիշում եք, համապատասխան հաղորդագրություն գրեցի Facebook-ում, որ խնդրում եմ զանգերը կճացնել։ Զանգերը միայն նրա համար չէ, որ զլանում եմ պատասխանել, ես միշտ էլ պատասխանում եմ դեր զանգերին։ Ուղղակի մենք խաղարկում ենք այն սցենարը, որ բջջայինները չլինեն։ Իսկ մենք ինչպես ենք աշխատելու։ Մենք, եթե բջջային նույնտեղ ընդհանրապես չլինի, մենք ունենանք, չէ՞, մեր համապատասխան մշակված սխեման, որով մենք իրար հետ աշխատում ենք։ Ձեզ այստեղ կանչելը եւս ինքնանպատակ չէր։ Արագությունը, աշխատանքի բնույթը, հիմա մենք ձեզ կտրամադրենք նաեւ զորավարության լուսաբանման ընդհացակարգի սահմանափակումների մասին ուղեցույցներ, թե ինչպես է այդ ամեն ինչը լինելու։ Այսինքն մենք բարի սպուն իմաստով, ինչպես պետության բոլոր օղակները, այնպես էլ մենք ձեզ հետ միասին խաղարկում ենք լիարժեք պատերազմական իրավիճակ։ Սա եւս այդ տրամաբանության մեջ է։ Հարցեր կա զորավարության հետ կապված։ Այդ ամեն ինչը համապատասխան հայտարարություններ կլինի, ես հիմա բոլորը չեմ կարող ասել։ Հատկապես մարզերի բնակիչները, այսպես ասած, այն բնակիչները, որոնց վրա կրակում են, միշտ ստուգումները ցույց է տվել, որ իրենց իբր խուճապի մասին լուրերը Երևանում տասնապատկված են,
այդ բնակիչները ընդհանրապես խոճապի չեն ենթարկվում, իրենք ավելի լավ են ընտելացած այդ իրավիճակին, քան մենք փորձում ենք իրաց իրավիճակը այստեղ ներկայացնել, բայց այնուամենայնիվ կոչ եմ անում եւ հորդորում եմ ազգաբնակչությանը, մեր քաղաքացիներին, լրագրողներին հատկապես, ուրեմն այս իրավիճակում օգտվել աշխատել ընդհանրապես գծված սխեմայով, աշխատել քիչ, ուրեմն հեռախոսազանգեր եւ ասեկոսների ուղղությամբ, չգիտեմ, գնալուց, հաղորդակցությունը լինելու են օպերատիվ, արագ, ամփոփ, լինելու են ամբողջ տարածքից եւ դրանք լինեն թե զորավարության, ուրեմն սցենարային գործառույթներ, թե իսկական առաջնագծին վերաբերալ որևէ ուրեմն իրավիճակային գնահատականներ, ամենից լինելու է շատ օպերատիվ եւ հստակ։ Դրա համար խնդրում եմ աշխատենք պրոֆեսիոնալ, փորձենք այս անգամ լիարժեք պատերազմի վիճակի մեջ մեզ դնել, անկախ նրանից, թե սահմանին ինչպիսի լարվածություն է լինելու։ Նախ եւ առաջ ընդամենը 2 օր է իրավիճակը, թողեք ասեմ, էլի 2 օր է իրավիճակը ընթանում է, 2 օրվա ընթացքում պաշտպանության նախարարը 3 անգամ հարցազրույց է տվել Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը, որտեղ ավելի շատ լարվածություն կա, ամեն օր հաղորդագրություն է տվել, ես էլ միշտ հասանելի եմ եղել, այսինքն ես այդ խնդիրը չեմ տեսնում, որ անպայման մի հատ իջոր կարճ տեքստ լինի, մեկը փորձություն է տալիս, որ լրագրողների 99%-ը ավելի շատ սկսում է զանգել հաղորդագրությունից հետո, այդ հաղորդագրության ածանցյալները բացելու համար, հետևաբար մենք հասանելի լինելու խնդիր չունենք, դուք միշտ ինձ կարողանում եք գտնել, պաշտպանության նախարարը 3 խոշոր միջոցառումների ժամանակ բավականին երկար խոսեց, գնահատականները տվեց, հիմնական հեռուստաընկերությունները ներկա էին, այդ խնդիրը որպես ինչ չեմ տեսնում։